Մարդասան կամուրջի վրա, այժմ ես կամուրջ չի գործում, այնպես պահպանում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից, բավականին լայն կամուրջ է եղել ժամանակին, երկու մեքենան ազատ երթեր եկել են։ Երեկոյան Ջուղայի փողոցներում հատկապես գետի շուրջ շրջագայելից հետո հիշել ենք Ջուղա կոչվող Ջուրտա հյուրանոցը։ Այն ինչպիսի տեսարան է բացվում մեր հյուրանոցի լուսամուտից։ Հիշել ենք Թեհարան նախաճաշելը։ Արևմտյան մուտքն է վանքի տարածքի, այս զանգակատունը, ցելբուն մատենադարանի թանգարանը և շենքը։ Ազայնը 15 թվական եղերնի զոհերի հուշարձանն է։
ենք ամենափրկիչ վանք։ Հոլ է խաջուն է, կամում, խոջայի կամում, հայ է մեկինան, հայ իրար բախսելով ամբողսյամ կարգսել այս։
Ամբողջ էսպես են կամարակապ։ Հագարակողմ ես։ Այս դուր ես մողմի դուր կարվա։ Երեք հարկ այս կամուրջը, մենք գտնենք առաջի հարկում, ուրեմն այս առաջի հարկով ենք հայլում, երկրորդ հարկով և վերևով, հիմա գելնենք վերևն էլ։ Հատակ ամբողջը մեծ քարեր են։ Մտնենք Չելսոթյունի տարած, այն մի քիչ առաջ որ նկարեցի այդ թանգարանը։ Չորդ հարգի տանիքում գտնող լողավազանը հատկյասիք հատակ ամբողջությամբ
Խաղանձով գամած այսպես կտորներ են։ Տեսեք գամերի տեղը։ Փուլն է էլ։ Իմ ժամանակ ոնց են պատրաստել, այսինքն չի։ Բարձրանանք վերև։ Գույներ խամրել են։ Շատ հետաքրքիր առաստաղ։ Ամբողջ առաստաղ են էր են ասպես, իհարկե ժամանակի ընթացքում գույների երանքները խամրել են, բայց իր հմայքը տեսք չի կոչվել, արևելյան մանրանկարչության հմայք։ Yeah.